Հարգելի բարեկամներ, ողջ երեկոյի ընթացքում կհնչեն միայն ու միայն Աղավնի Նիկողոսյանի և Հակոբ Ալիխանյանի հեղինակային երգերը։ Լինելու են բազմաթիվ նորանոր երգեր, որոնք ներկայացվելու են առաջին անգամ ողջ երեկոյի ընթացքում սպասվում են գեղեցիկ անակնկալներ։ Այս պահին ներկայացնում եմ մի շատ գեղեցիկ, ազգայինով լծված երգի պարի համույթի, որը կոչվում է «Կամ Սար»։ Գեղարվեստական ղեկավարներն են Անդրանիկ Ասիլբեկյանը և Արփինե Մովսիսյանը։ Երգը կոչվում է «Հայոց Էրգիր Մերներ»։ Խոսքերի և երաժշտության հեղինակն է Աղավնի Նիկողոսյանը։ Այս պահին սիրով ձեր ուշադրությանն եմ ներկայացնում և տեսահոլովակի, և երգի պրեմիերա։ Սիրով Արփինե Մովսիսյան և Անդրանիկ Ասիլբեկյան, «Կամ Սար» երգի պարի համույթ, և որպես համույթ խումբը ելույթ է ունենում առաջին անգամ, ավելի ջերմ ոգևոր ենք մեր խմբին։ Oh,
Thank you.